Հենց իրանք փորձում են մի հատ բնականին մոտ տեսարան ստանան, որտեղ հասարակության մի շարք սուբյեկտներ կամ խմբեր պիտի ներկա լինեն, որտեղ բնական միայն այդ դեպքում է հնարավոր, ինչ-որ մի հատ պրոբլեմի բախվում են։ Որովհետև սա ինչի մասին է Դե խոսում։ Արդեն նույնիսկ իրանց այդ պատարագները չեն կարողանում բեմադրել։ Այո, սա խոսում է այն մասին, որ իրանք հասարակական աջակցության նվազագույն բաղադրիչից էլ են զրկվել։ Եվ ցանկացած մասովկա իրանց համար դառնում է ռիսկային։ Եթե նույնիսկ պարզա չէ, մինչև Փաշինյանի գնալ այնտեղ բանը, անվտանգությունը, բանը մաքրել է տարածքը, աշխատել է հնարավորինս անցանկալի քաղաքացիների հեռու պահել տարածքից, երևի սեփականատերերից Հեռու պահելը ո՞րն է, օրինակ, ես դեպքեր գիտեմ, որ երբ որ ինչ-որ ռեգիոն պիտի այցելի Նիկոլը, նախապես այն մարդիկ, որոնք վստահ գիտեն, որ ընդդիմադիր հայացքներ ունեն եւ ակտիվ են, իրանց, այսպես ասած, նավսյակի տանում են, բաժամունքում փակում են մի քանի ժամով, մինչեւ Նիկոլը գնա։